հարկերի հետ չի կապված։ Էդի էս մեր էս թեման, էս Viber-X-ը լրիվ այդ զակասների վրա է, մենակ դա է խնդիրը։ Թող դրանք փակեն, թող հարկը մի քիչ էլ բարձրացնի, եթե ինքը այդ հարկից նեղվում է։ Մենք էդ էլ ենք պատրաստվում վճարենք, բայց թող փակի դա, որտեւ հիմա արդեն գյուղերում է տեղադրված իրանց կետերը, մարդիկ էլ չեն գալի հասնում քաղաքից տանում իրանց զակասները։ Մենակ դա է խնդիրը մեր։ Չեք փորձել ձեր ապրանքը օրինակ օնլայն հարթակներում վաճառել։ Չէ, ինչի ես տեղափոխեմ օնլայն հարթակ, ինչի համար։ Մենք հիմա ստեղ գալիս են իմ գյուղացիքը, ես ստեղ իմ ռայոնի մարդիկ գալիս են, տեսնում են, ձեռք են տալի, ապրանքի որակը շոշափում են, հագնում են, վերցնում գնում են։ Ինչի համար ես տեղափոխեմ օնլայն հարթակ։ Մի հատ էլ այնտեղ ինտերնետի, հա, մի հատ էլ էդի ծախսեր անեմ, ավելի լավ չի ես դա տամ իրանց, այդ հարկը թող ավելացնի ինքը։ Ես մենակ էդ կասեմ, եթե կարան ժողովրդի համար մի հատ լավ բան անեն, թող փակեն այդ հարթակները ընդհանուր։ Օգուտ կտա, այսինքն իհարկե միանշանակ, միանշանակ։ Անցյալ տարի, որ չկար Թեմո, իհարկե կար, ուղղակի տենց տարածված չէր, Viber-X-ներ մի քանի, ոնց որ սենց Երևանից պետք է ստանային, սենց մի քանի տոչկիկ էր։ Մեր առևտուրը շատ լավ էր։ Ես գրառի եմ առնում իմ առևտուրը, այս պահի դրությունով ես որ նայում եմ, 90% նստած է, չկա տենց հասկացողություն էլի։